մենք մասնակցում ենք մի ներկայացման, պաշտպանները չկան,
մեղադրյալները չեն դիազորեն, որ պաշտպանները առանց իրենց ներկայությամբ ինչ-որ բաներ անեն ու մենք էլ հիմա չի գիտենք, հեռացնում են, նորից հետ են բերում, դարձել ենք ներկայացման մի մասնակից։ Ընդ որում, հիմա գնաց հավանաբար կհեռացնի պաշտպանների վարույթից, որ չի գիտեմ, անհարկի հիմար չեն մասնակցել իստերի դարձից։ Բայց ևս մեկ անգամ հայտարարում, որ մեր ներկայությամբ պաշտպաններին ցույց չեն տվել, ավելի ճիշտ պաշտպանները դուրս չտալով, այդ բաներին չմասնակցելով ապօրինի գործընթացին, ընդամենը հրաժարվել են մասնակցել զուզարկության գործընթացին, որը թաքցնում է զնության ապահովչություն։ Չեմ կարող ասել, միտում եմ տեսնում, թե ոչ, բայց ակնհայտ է, որ դատավորը, այս դատարանը, այս կազմով չի կարող օբյեկտիվ լինել։ Կրկնում եմ, դատավորը ինստինկտյան արդեն դարձել է դատավարության կողմ, նա աշխատում է իր վնաս պաշտպանական կողմի։ Պատկերացնում եք, եթե դատախազներից մեկը չլիներ ու նա շարունակեր, ոնց եք պատկերացնում, մի րոպե անգամ չեր շարունակի դատական նիստը, իսկ հիմա առանց պաշտպանների շարունակում է նիստը։ Ասում եք, որ այս պահին կարևոր չի, կգան կկրկնենք, ներողություն, սա դպրոց չի, որ հաջորդ դասը թեմատիկ դասը և պետքա կրկնենք, թե ինչ է անցել նախորդ դասի։ Կրկնելու համար այս դեպքում ինչ է դատարանը մեզ նեղություն պատճառել և ծանուցել, որ գանք դատական նիստը։ Մենք պարապ չենք, եթե իրենք պարապ են, մենք պարապ չենք, մենք չենք կարող գալ նստել այստեղ և ասել, գիտեք, ձեր ներկայությունը պարտադիր չի։ Ինքը այս պայմաններում իր նման վարքագծով, երբ որ իր ներկայությամբ բիրտ ֆիզիկական ուժի գործադրմամբ տղաներին դուրս են հանում դահլիճում, այնուհետև այդ ներսի հատվածում դաժան ծեծի են ենթարկում, դա վկայում է այն մասին, որ ինքը դրանով արտահայտել է իր մեղմասած ոչ անբարյացական վերաբերմունքը տղաների նկատմամբ, կամ ավելի շուտ ես կասեի նույնիսկ թշնամությունը, իսկ դա նշանակում է, որ ինքը հանդես չի գալիս որպես դատարան, ինքը որպես դատավարության կողմ, ինքը մեղադրող կողմ է հանդես գալիս, ինքը կամ պետք է իր տեղը փոխի, գնա մեղադրողների կողքին նստի, կամ ինքը չի կարող քննել այս գործը։ Ես դրա մասին, ես եթե դահլիճում հայտնվելու հնարավորություն ունենա, ես ինձ պատրաստում եմ այդ մասին հայտնել։ Այս անգամ փորձելու եք նաև։ Չէ, ես փորձը արդյունք չի տալիս, անիմաստ է, ինձ ինչպես նախորդ նիստերում այսօր նույնպես խուզարկելու, ինքնախուզարկվելու պահանջաների կայացում, այսինքն ինձ ասում են, մենք քեզ չենք խուզարկում, մենք քո պայուսակը չենք մտնում, բայց դու ինքդ պայուսակդ բաց, ինչքան մետաղական իր կա, հանի դիր սեղանին։ Բնականաբար մենք չենք պատրաստում իրանց անօրինական պահանջները կատարել։ Stop.
Այո, դատավորը ժամեր հետո նկատեց, որ ինձ սանկցիա է կիրառվում։ Արային պաշտպան է ինքը։ Ոչ, արային պաշտպան չէ։